Հակոբոյան, իմ քայլը խմբակցություն։ Հարգելի գործընկերներ, ես ներողություն պետք է խնդրեմ եւ իմ ելույթը թեմայից մի փոքր շեղված կլինի եւ կարծում եմ, բայց կօգտվեմ նաեւ իմ իրավունքից, որովհետեւ այդպիսի իրավունք ըստ երևույթին ունեմ։ Ինչու եմ այս ելույթը ունենում, որովհետեւ հատկապես վերջին օրերին հայտնի կենտրոնից կառավարվող լրատվամիջոցներ, Facebook-յան fake-եր եւ ներկայացուցիչներ բազմաթիվ սպահոտ տեղեկություններ են հնչեցնում, թե ինչ է արել կառավարությունը վերջին 10-11 ամիսների ընթացքում։ Ես ինքս մի քանի ցուցանիշներ եմ առանձնացրել եւ կուզեմ հերթով դրանք անդրադառնամ, թե ինչ է արել կառավարությունը, որոնց մեջ նաեւ գործոններ կան, որոնք վերաբերվում են տնտեսական մրցակցության պաշտպանությանը։ Եվ այսպես, առաջինը, 2018 թվականի հունիսի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը պետությանը գույքային վնաս հասցնելու մասով հարուցվել է 1079 քրեական գործ, որոնցով արձանագրվել է 66.9 միլիարդի գույքային վնաս, որից վերականգնվել է 22.5 միլիարդը, եւս 9.5 միլիարդ կամավոր հիմունքներով է վերականգնվել։ Համեմատության համար նշենք, որ այս ցուցանիշը ամբողջ 2017-ին եղել է ընդամենը 6.5 միլիարդ դրամ։ Երկրորդ, վերջին 12 տարում առաջի անգամ արձանագրվել է ներգաղթ 15.313 մարդ։ Երրորդ, Եվրոստատի տվյալներով Եվրոմիության երկրներում 2018 թվականին ապաստան է հայցել 2190 քաղաքացի, մինչդեռ 2017 թվականին, մեկ տարի առաջ, այդ թիվը 6805 մարդ էր, ավելի քան 3 անգամ շատ։ Չորրորդ, վերաբերվում է այս թեմային, մասնաբաժնի կտրուկ փոփոխություն է արձանագրվել ներմուծող ամենախոշոր ընկերություններում, մասնավորապես շաքարավազի դեպքում 95%-ից իջել է 78%, բանանի դեպքում 57%-ից 30%, բենզինի դեպքում 43%-ից 29%, դիզվառելիքի դեպքում 51%-ից 29%։ Հինգերորդ, 2018-19 թվականի դրությամբ ոչ պետական աշխատողների քանակն ավելացել է 50,000-ով գրանցված աշխատողների։ Վեցերորդ, զարգացել է մշակող արդյունաբերությունը, մասնավորապես հագուստի արտադրությունը 40.8%-ով, մանածագործական արտադրանքը 65.4%-ով, ծառայությունները 9.8%-ով։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Շնորհակալություն, խնդրում եմ հնարավորություն տանք, որպեսզի բանախոսը հանգիստ ելույթ ունենա։ 4.5%։ Անապահով խավի համար արձանագրվել է գազի գնի 20 դրամ, իսկ հոսանքի գնի դեպքում 10 դրամ նվազում, 7-րդն էր սա։ 8-րդ, կուտակային կենսաթոշակային համակարգում փոփոխության հետևանքով անուղղակիորեն ավելացել է 209,000 մարդու աշխատավարձ, եւս 200,000 մարդու աշխատավարձ կավելանա հարկային փոփոխությունների արդյունքում։ 9-րդ, բարելավվել է 125,000 վարկառունների վարկային պատմությունները։ 10, տուժ տուգանքներից ազատվել է 19,000 վարկառու 9.5 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով։ 11, բարելավվել է երիտասարդ ընտանիքներին հիպոթեքային վարկավորման պայմանները, որի արդյունքում մատչելի բնակարան երիտասարդ ընտանիքներին ծրագրի արդյունքում միայն 2018 թվականի նոյեմբերին արձանագրվել է 41% վարկերի ծավալի աճ, իսկ այդ ցուցանիշը դեկտեմբերին արդեն կազմել է 85%։ 12, նվազագույն կենսաթոշակի եւ նպաստի սահմանը 16,000 դրամից բարձրացել է 25,500 դրամի, որի շահառումն է եղել 20,000 կենսաթոշակառու եւ 65,000 նպաստառու։ 13, 2018 թվականի հուլիսի 1-ի դրությամբ 5 տոնավաճառներ 20%-ով իջեցրել են վարձավճարները։ 14, 2018 թվականին ՊԵԿ-ը 16.2%-ով պակաս ստուգում է իրականացրել, քան 2017-ին, սակայն ստուգումների արդյունքում արձանագրվել է 87.5%-ի ավելի մուտքեր դեպի պետական բյուջե։ 15, խաղողի եւ պտուղ բանջարեղենային մթերքների գծով մթերողների պարտքը տարվա վերջին կազմել է ընդամենը 0.7% 2018-ի վերջին։ Այն դեպքում, երբ այդ թիվը 2017-ին եղել է 5.9%, իսկ 2016-ին 9.2%։
2018 թվականին 10.5%-ով աճել է զբոսաշրջիկների թիվը, ընդ որում 4-րդ եռամսյակում այդ թիվը եղել է 16.8% աճ։ 17. Հուլիսի 1-ից 10%-ով կավելանա զինծառայողների աշխատավարձը։ 18. Սեպտեմբերի 1-ից 10%-ով կավելանա ուսուցիչների աշխատավարձերը, որոնք չէին ավելացել ավելի քան 12 տարի։ 19. 20%-ով ավելացել է Երևանի մանկապարտեզների աշխատողների աշխատավարձը։ 20. Միջինը 20%-ով բարձրացել է ոստիկանների միջին աշխատավարձը։ 21. Կառավարությունում եւ ազգային ժողովում գործարարների թիվը իր ողջ պատմության ընթացքում հասել է պատմական նվազագույնի։ Եվ 22-րդը 1991 թվականից հետո առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում կայացել է իրապես ազատ եւ արդար ընտրություններ։ Սրանք թվային ցուցանիշներ են, որոնք ընդամենը մի քանի րոպեի ընթացքում եմ վերհանել։ Այս ցուցանիշների շարքը շատ է, երկար է եւ ահա թե ինչ է արել Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջին 11 ամսվա ընթացքում։ Շնորհակալություն։